Ես էլի եմ ասում, թող ինձ բոլորը ներեն, էլի։ Խնդիրը դրա մեջ չի։ Խնդիրը նպատակադրումն է։ Այս սրանք պատրաստ Վերջնական ծրագիրն է, Հայաստանը կործանել։ Այդ եմ ասում, իրենք չեն ուզում, չեն ուզում տեղերից շարժվեն, մինչև չտեսնեն, ես ինչի եմ վարչապետին վերջապետ ասում, որովհետև վերջն են ուզում տեսնել առնվազը այս երրորդ հանրապետությանը։ Թե ինչ են ենթադրում, թե ինչպես են պատկերացնում իրենք վիլայետ Թուրքիայում, թե շրջան Ադրբեջանում, թե բուֆերային զոնա, թե ուղղակի խաչմերուկ, տարածք, որը խաչմերուկ է, այսպես ասած, այդ խաչմերուկի մասին խոսքը եղել է դեռ 2008 թե 9 թվականներին, միջազգային տնտեսական հանդիպումների։